Ախպերս օգնիր ինձ։ Եկավ ինքն, հա, այդ սիրուն տղան, հա, ձեր կեսը։ Մտե կարաս պաչիկ անես։ Շնորհակալ։ Քեզի։ Անձի։ Հարազատներս, ընկերներս, բարի ու հզոր մարդիկ, բարև ձեզ։ Ոնց եք։ Մենք լավ ենք, օրինակ, ու մեզ ավելի լավ ենք զգում, երբ որ գալիս ենք Հրազդան։ Մենք հիմա Հրազդանի մատույցներում ենք, բարեկամներ, գնում ենք Սրբության ծննդյան օր շնորհավորելու երեխաների կողմից։ Մեր տիկին Գայանեի ծննդյան օրն է այսօր և նրա երեխաները Ռուսաստանից որոշել են նրան շնորհավորանքներ ուղարկել։ Իսկ մենք որպես ամենալավ ուղարկվողներ ու անակնկալ արողներ գնում ենք։ Ես եմ Վարդանը, հայոց եռագույնը, կարգին իրավիճակ, որտեղ մենք մեզ գտել ենք։ Գնում ենք, այդ ռայոնի անունը ինչ էր։ Դե ասա, ասա, դե ասա։ Գնում ենք Վանատուր թաղամաս, ընկերներ, գնում ենք մայրիկին գտնենք ու շնորհավորանքներն ուղարկենք։ Ծաղկաձորի մնում է 7 կիլոմետր հասնենք, բայց Ծաղկաձոր չեն գնում, որովհետև հիանալի ամեն ինչ։ Պրախլատնի եղանակ է այս ամառ Սևանի շուրջ, Հրազդանում, Ծաղկաձորում։ Այն շոքը, քաղաքի շոքը չի։ Իսկ քաղաքի շոքը, ընկերներ, այսօր բազմահազարանոց խցանումներ էր ստեղծել։ Շաբաթ օրով։ Շաբաթ օրով խցանումներ էր։ Խցանումներից պրծել ենք ու գնում ենք Վանատուր թաղամաս Հրազդանի, որից հետո միանգամից գնալու ենք Սևան, բայց թե որտեղ պետքա ճշտեմ, մոռացել եմ անունը։ Այդ ինչ ես նկարում։ Ուղղակի բնապատկեր ես նկարում։ Էս ա լուսացույցը, լուսացույցից աջ ենք անելու Վանատուր թաղամաս, որ մեր հերոսներին նկարի, Հրազդան քաղաքի անմահներն են, հզորները։ Շնորհակալություն բոլորին հարազատներին և մեր հարգանքները, խոնարհումներս։ Օրա, Էս Լսեք, էս շուտ եք սկսել անել, հա, բան, նորմալ ջրել եք։ Լսի, երբ ես ուզում ջրես։ Հիմա կարամ։ Հենց հիմա։ Բայց փակելու եմ էլի, սենց եմ անել նոր ջրես, հա։ Բա մինչև կգա ջրելու մի հատ ձեր անունները հələ ասեք։ Գրիշն ես դու։ Տիգրանը։ Սերոպը։ Չէ, Սեյրանը։ Սեյրանը։ Դավիթ, օրա եկավ, եկավ խուլիգանը։ Չէ։ Բալիկներ, հաջողություն ապրեք, որ ջրի կոտնս այսպես թացացավ, հազիվ սիրուն պրիչոսկա է արել, բայց ոչինչ ասենք, ես էլի կանում այդ պրիչոսկեն։ Բարև տատի ջան, բարև։ Լավ տատի էր, տատիկը հեռահար բարևեց ինձ։ 476 Ստեղ արենք, հա։ Մեծ ախպեր, հազար բարին։ Ոնց ես։ Տիկին Գայանե, էս տունն ենք որոնում։ 476 տունը։ Հա, էլի մնացական Գայանեն։ Այսօր ծնունդն է, չէ՞։ Հա։ Դե որ խա, ուրեմն էդ ա էլ։ Օպեր, պետք է իթաս խոշ։ Ճիշտ ճանապարհը ցույց տվիր, հազար բարին ձեզ։ Հեսա պտույտներ գործեն գնանք, էլի։ Ջան, Անուշ ախպեր։ Դա մի քանի օրից կլինի։ Ձեզ լավ օր։ Давайте։ Давайте։ Օրա, չարաճճի երեխաներն են, ընկերներ։ Մեկ օր շուտ վռազել են ու սկսել են բան անելը։ Նրանք ջրոցի էին խաղում, հələ ջրոցին վաղն է, բայց այսօրվանից են սկսել, պարապում են էլի, որ այս գաորը вообще ճիշտ խաղան։ Ախպեր, ասաց ուղիղ ես անցնում։ Չէ, ախպեր, դե ճանաչավ։ Ուղիղ ես անցնում։ Հեն ա եկեղեցին։ Հա, դե սես կեթան կֆռանք, էլ, հա։ Գեղեցիկ եկեղեցի։ Հրաշք։ Այստեղ մարդ կա հիմա, որ հարց փորձ։ Լավ ասֆալտ է, այն կողմն էլ է լավ, այս կողմն էլ։ Գնանք տենանք էլ, էլի, հա։ օբյեկտ է, այս ինչ խանութ է, ինչ խանութ է։ Ջրասուզակ դարձա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Ա միշտ լավ լինեք, հա։ Այո, Մեր շատ մենք ուրախ Տիկին ենք։ Գայանեից տունն ենք որոնում, ում ծնունդն է այսօր։ Ինչ ազգանունը կասես։ Ա, նոր մանկապարտեզի, հələ զանգեմ թող ասի, հա։ Մանկապարտեզի Գայանը։ Կարող է, բայց պետք է իմանանք իրա ծնունդն է, թե չէ, կարող ուրիշ Գայանե, Ինչ է հա։ ձեր անունը? Երեխան, իմ անունը Ստեփան է, երեխաները, Ստեփան, մատան։ երեխաները իրա Ռուսաստանում են։ Ռուսաստան են։ Հա, կարող է։ Կարող է անունը Լուսինե է։ Չէ, աղջիկը իրա։ Լուսինե ջան, Հա, ջան։ բա մեր Գայանե մայրիկը Իշյան է, այն վաղ մանկապարտեզի տնօրեն ա եղել։ Հələ մի րոպե։ Գայանե, Կանի։ Հեսա մի րոպե ճշտը։ Հովհաննիսյան ա ոնց որ, բայց Հա։ Մանկապարտեզի վարիչն ա եղել։ Մանկապարտեզի վարիչ ա եղել նա։ Фамилия твоей мамы. Она была этим директором и воспитателем садика? Չէ, չէ, ինքը չի։ Էտը Նիանա։ Բան չի։ Բա ոնց ասենք որ ճանաչեն, էդ տունը չի բերում կոնկրետ հասցե։ Տունը որ համարն ա։ 476։ Օհանյան Այս տունը։ Էս 200-ն ա, Ստեփան ջան։ Դե ուրեմն 200-ը պետք է այն կողմերն Իրա մամայանը Դուխիկ ա, կամ իրա մամայանը։ Դուխիկ ա իրա մամայանը։ Հա, ասա որ տեղ ա լա Կամոյի։ Լսի, դու Հրազդանից ես, Լուսինե։ Ես չէ, իմ հարսիս մաման ա։ Ա, հարսն ա։ Դե լավ, հələ կան մանգան գտնենք։ Լավ։ Էս 200-ն ա, կուզեք լեն էս գնացեք ներքև։ Իրանք գիտեմ տունը ռեմոնտ են անում։ Այսինքն մանկապարտեզի հետ կապ չէր ունեցել, չէր ունեցել։ Չէ, չէ, չէ։ Լավ։ Մանկապարտեզի հետ Դե- Գնացեք սես թեքվեք, Հա, գնանք, որոնենք գտնենք։ Շնորհակալ եմ, ապրեք, ձեզ էլ։ Լավ, Լուսինե ջան, այդ ես քեզ հաջող չասիմ։ Լուսինե։ Լուսինեն անջատեց բարեկամներ։ Հա։ Գնացել ենք 478 տան մոտ, Հա։ որի փողը պետք է 476։ Մեզ ասին գնացեք։ Ապե կաղա այն աղբերը, որ եկավ ինքը պետք է ինքը կիմանար, որ եկավ այն հենց էլ չկայնանք հարց փորձ անենք։ 218-ն ա։ Գնանք ոնց է չլին դուրս կգանք էլի, հա։ Հա։ Դուրս կգանք։ Ասֆալտյան ճողվածք ընկերներ։ Որ մենք ոնց որ ուրիշ տեղ ենք եթում հիմա, հա։ Ձախանեմ դուս եմ գալի ճանապարհ, չէ։ Սա շատ ենք եթում, էլի, եկիր։ Դե զգացի արդեն, ես ներքին նավիգատորով զգացի, որ այդպես բան կա։ Դե տենք կալցևոյից պտույտ անենք գանք, էլի։ Հենց էդա չեմ կարա։ Էդի դրան սրանով երբեք չհավատաս որ կմաքրվեն դա։ Ընկերներ, ստացվեց այնպես, որ մենք լրիվ հակառակ ուղղությամբ գնացել ենք։ Մեզ Օհանյան Գայանեի ծնունդ է պետք։ Իսկ մենք գնացել էինք նախկին մանկապարտեզի վարիչ Գայանեի օջախին մոտիկ։ Հետևաբար էլ մենք պետք է հիմա նորից աջ անենք գնանք երեխաների մոտ, որտեղ որ Վարդավառ է, Վարդավառ ուրախ երգում ու պարում են։ Այն բարդին ծախում են, համարա գրած վրան։ Բարեկամներ, վաճառվում է բարդի Վանատուր թաղամաս մուտք գործելիս։ Օպ, օպ, Աղբերը չի ջրվում։ ջրվել է այն աղբերը։ Ցրվան, հա, բալիկները։ Հա, բա ինչ արին։ Պապին էլ եմ ջրում։ Աղբերս օգնիր ինձ։ Գայանե, Գայանե, էս տներից մեկը պետք է լի 476-ը։ 476-ը գիտես որն է։ 76-ը Վարդան ո՞ր է։ Վարդան ջան։ Վարդանով է։ Դու չես Վարդանը։ Հա, Վարդանը ինքն է։ Օհանյան Գայանն է։ Գայան, ես մա տեղ տամ թող ցեկլասը գնա։ Աղբեր, հեսա գտնենք էլի աղբեր, մեր տիկին Գայանեի ծնունդն է, էլի։ Նովա, մեր թաղի։ Հեսա աղբեր։ Հա, Հեսա, լավ, լավ։ Էս առաջինը չէ, երկրորդով մտի։ Մտնում ես հենց Աջ եմ առաջի ան։ աջ տունը։ Կամոյ կնքացում։ Կամոյ կնքա։ Հա, ձեր ցավը տանեմ, հա։ Որ ստե չեն ապրում։ Ախպեր, այսօր էլ ճշտեք չի անում, հա, ստե չեն ապրում, եկել են տունը ռեմոնտ են անում, ախպեր։ Հա։ Բա ապրեք, ախպերներ, էդ ախպեր, էս որ աթոռ բանա դրած անցնեմ աչանեմ։ Անցի աչարա, հենց առաջի։ Ապրեք, մեռնեմ ձեր սրտին, Վանատուր թաղամասի լավ մարդիկ։ Բարեկամներ, այս անցնում ենք, աչ ենք անում, այդ տունն է։ Հա, այս տունն է հենց։ Աչ ենք անում, Վարդան։ Աչ ենք անում, այս տունն է, էլի։ Ռուսերեն համարներով ավտո։ Ռուսերեն համարներով մեքենան հնարավոր է։ Ախպերս, ստեղ կանգնենք, հենա, ստեղ շինարարության նշաններ կան ամեն դե։ Ստել կա, հələ կա։ Հեն անդե вообще կան, դե։ Ա, հեսա, ախպեր։ Հաստատել հեսա։ Զարմացել ասում եմ, ավտոյի մեջից բարևում է։ Ախպեր, կայնել եմ, դու ինչ ես շխուրը դրել։ Հազար բարի։ Հարևան է։ Հարսի ծնունդն է։ Բա ուր է հարսը։ Ինքն է։ Տիկին Գայան է։ Այսօր ձեր ծնունդն է։ Ես իմ նույն հարազատ մորից, որ մանկության ջերմությունից։ Մենք եկել ենք ձեզ ուրախացնենք։ Ախպերներ, մատ այդ երկրորդ հարկից ծափեր տվեք, էլի ով կարա ձեռքերով ինձ բարուրե։ Ծափեր տա, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Եկել ենք ջերմագին մաղթանքներ ու շնորհավորանքներ բերենք։ Քո անուշ ձայնով Կասնենք, ձեզ դուրս եկեք այս գեղեցիկ տեղից, հա, շնորհավորում ենք, եկել ենք Քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ ձեզ ուրախացնենք, ուրախանում եք, երևում է, ժպիտից երևում է։ Բա ուր է ձեր կեսը հիմա։ Այստեղ չի։ Հա, քնած է նա։ Դե լավ, որ քնած է, ոչինչ, այդպես կանենք։ Շնորհավորանքներ, գիտեք ում կողմից եմ եկել։ Ասեմ, բայց եկավ ինքն է, այդ սիրուն տղան է ձեր կեսը։ Աշկդ լույս ելնի, մեռնեմ սրտիդ։ Աշկդ լույս ելնի, այսօր կեսի ծննդյան օրն է եւ շնորհակալական գեղեցիկ անակնկալ ենք բերել, բայց թե ում կողմից, ես կթողեմ, որ Երնեք ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով։ Դուք կուշակեք ում կողմից, բայց հիմա երազանք պահեք, փչեք։ Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի ես անհոգով։ Բա ծափերը ով պտի տա թափով։ Շատ լավ ծափեր ես տալի։ Այդ ինչով ես ծափ տալի, պապս պաշկա, հա։ Դες վերցրեք։ Եվ հիմա, քանի որ քնից արթնացավ մեր մեծ ախպեր, սիրուն ախպերը, այս ռոմանտիկ գլխարկով, մեծ սիրուն նվիրում ես։ Դու գրկես, հա։ Անձի իրար պաշեմ, հա։ Չէ, հենձի չէ, մեռնե սրտից։ Նոբելյարին, Նոբելյարին։ Բա, չէր սպասում։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբել։ Շնորհավոր, ուրախությունով ելնի, լավ ելնեք, առողջ լինեք, իսկ անակնկալ եք։ Գիտես ինձ անում, ինձ գրկի, վերջ ուզիր պաչես, հա։ Ուրեմն անակնկալը ձեր շատ սիրելի երեխաների կողմից, առողջ լինեք, իրանց գլխից անպակաս, նաև իհարկե մեր մեծ ախպերը, որ գնում է հիմա, այսպես հավեսով լավ ելնեք, առողջ ելնեք, այդ ձեր բռնած գործն էլ խեյրը տենաք, էլի։ Երկրորդ հարկ, երրորդ հարկ, ուժեղ էլի, էլի։ Այս պահերը, քաղցր պահերը։ Հենան Դե ձեզ լավ որ մենք գնում ենք Սևան, գա Սեթան, Սևան սիրում է Սեթան, Դե լավ, այսօր մնաց անդար, չէ, այսօր մնա, տուն մնա, հա։ Դե ձեզ լավ որ մենք գնացինք։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո տանկյուն, այստեղ ժպիտներ են իրական, ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են սաղ աշխարհ։ մեզնից մեկը տեղս ձիգ։ Մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա։ Ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք, չարիքի սկիզբը բողոքն ա։ Աստծո կենա մեր վենեքով, մենք է պարզ ու մաքուր հայացքով, քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգության բային։ Լրիվ, բայց էս Մալբորո, Մալբորո երկիր, դե լավ մնա մեծ ախպեր, այս էս միշտ ժպիտդ անպակաս։ Հա, բարեկամներ, մենք կատարեցինք կարևորագույն գործողություններից մեկը, որ երեխաները ուզում են միշտ անել իրենց ծնողների հանդեպ, սեր ու հարգանքը հասցրեցինք տեղ, նրանք հեռու են իրարից այս պահին, դրա համար էլ մենք եկանք և կազմակերպեցինք գեղեցիկ անակնկալը Վանատուր թաղամասում, հաջողություն ենք անում մեր մեծ ախպորը, ստիլի մեջ մեծ ախպորը, ու գնում ենք ուղիղ Սևան, բարեկամներս։ Սևան գնալու համար էլ մեզ պետք է Վարդանը նավիգատորը բզի, որ եթանք։ Կարող է պատվիրել անգամ Ամերիկան։ Օ, հեծանվորդ բարեկամներն են, մեր մատաղ Հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա։ Ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք, չարիքի սկիզբը բողոքն ա։ Աստծո կենա մեր վենեքով, մենք է պարզ ու մաքուր հայացքով, քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի։